Պատմական նվազագույնին է հասել ռուսական աժույթը։ Հայաստանի տարադրամի փոխանակման կետերում ու բանկերում այսօր 1 ռուբլին գնել հնարավոր է 4.5 դրամով։ Առավոտյան արկի գինը նույնիսկ ավելի ցածր է եղել՝ 2 դրամ։ Մարդիկ մտնում են փոխանակման կետեր կամ բանկեր, ռուբլու արժեքը տեսնում, շրջվում ու դուրս գալիս։ Ոչ մի բան չեմ անելու, գնալու եմ այնտեղ ծախսել։ Թոշակ եմ դեղ եմ, անցած այնտեղ էլ պետք է ծախսեմ։ Տնտեսագետները հաստատում են, ռուբլին գահավիժում է ռուս-ուկրաինական պատերազմի եւ արևմուտքի պատժամիջոցների պատճառով, եւ իրականում դժում են անգամ Եվրոպայի բնակիչները։ Ցանկացած երկրի կողմից մյուսին հանդեպ կիրառվող պատժամիջոցները ունեն նաեւ բումերանգի էֆեկտ։ Եվ քիչ չեն դեպքերը, երբ արևմուտքը կիրառել է սանկցիաներ, դրա հետևանքով նաեւ դժուժել են Եվրոպական երկրներ, Միացյալ Նահանգներ, որտեղ բազմաթիվ բիզնեսներ կան ռուսական շուկայում։ Ռուբլու արժեզրկումը շատ է հարվածում այն հայ ընտանիքների դրամապանակին, որոնց ապրուստի հիմնական միջոցը արտագնա աշխատանքի մեկնած հարազատների յուղարկած փողն է։ Խոպանից ռուբլի է գալիս Հայաստան, դառնում մանրադրամ։ Չափից դուրս է չա 50% արդեն չլա էլ։ Թե առաջ 1000 ռուբլն դալս էին, ասենք 6.5-7, հիմա արդեն 4.40-4.50 եսօրվա դրությամ։ Բաղին չկլնի, ոչ ոք չգիտի։ Ռուբլի չի մանրում, չունեմ ես ռուբլի, չեմ էլ ստանում, որովհետև էդի մեռած փողը։ Միակ փողը, տղա ջան, իմացեք, դոլարն է, պրակտիկ փողը Հայաստանում, սյո։ Տնտեսագետը կարծում է, ռուբլին շատ շուտով կկայունանա, գուցե անգամ ավելի ամպրապնդի դիրքերը։ Եվրոպան առանց ռուսական գազի ու մետաղի երկար չի կարող դիմանալ։ Ես չեմ բացառում, որ եթե հանգուցալուծումը, քաղաքական հանգուցալուծումը շուտ գտնվի, ապա ռուբլին կվերագտնի գոնե կմոտենա այդ մինչ պատերազմյան մակարդակին։ Արևմտյան նոր պատժամիջոցներից մեկով Ռուսաստանը դուրս է բերվում նաև համաշխարհային SWIFT համակարգից։ Տնտեսագետի համոզմամբ Հայաստանի բանկային ու ֆինանսական համակարգի վրա սա ազդեցություն չի ունենա։ Վնաս կարող են կրել միայն մասնավոր գործարքներ անողները։ Էդգար Ղուշչյան, Վահե Հովսեփյան, Այլուր։